մենք ժամանակին 94 թվից էս կողմ չենք արել համապատասխան այն բաները, որ թուրքը զինվում էր, մենք էլ զինում էինք սուտ բաներով մեր ուղեղը, թուրքը ոչխարա, ռուսը մեզ կօգնի, էդի սուտ բաներ չի ուղեղը զինել, զինվել ենք տենց բաներով, մա պարտվել ենք, մենք էլի չգիտեմ դրած իրար ուտում ենք, իրար հայհոյում ենք, ինչի համար, բայց թե դավաճանությունները որ եղել է, էդի պարզ է եղել է, ուղղակի ինձ հետաքրքիր է, արդեն բացահայտվել է, ով էր շահագրգռված դավաճանություն աներ։ Օրինակ չի եղել ներքաղաքական ապստամբություն, ակցիաներ, որպեսզի գնան գրավեն էլի տարածքներ։ Եղել է ներքաղաքական տենց խժդժություն, որպեսզի իշխանափոխություն անեն։ Մանավանդ սենց մի բան կա, ծառայություն ընդհանրապես բանակ չծառայած ձեր վարչապետը, եթե կարացել է այդքան գեներալների գլխով թռնի, հող հանձնի, ուրեմն գեներալների այդ գեներալիտետ հասկացողությունը ես մի քիչ կասկածի տակ եմ դնում։